Ընդհանրապես նախագահական ընտրությունների հետ կապված Պարգևաճ Հայաստան կուսակցության դիրքորոշմանը, իմ կարծիքով քաղաքական խորհուրդը որոշում կկայացնի մոտակա ժամանակներս եւ այդ որոշումը բնականաբար բոլորը կիմանանք։ Իսկ ինչ մնում է թե Պարգևաճ Հայաստան կուսակցությունը ում թեկնածությունն է առաջադրելու, ես որպես Պարգևաճ Հայաստան կուսակցության անդամ, որպես պատգամավոր, բնականաբար պատրաստ եմ սատարելու այն թեկնածուին, որին որ Պարգևաճ Հայաստան կուսակցությունը կառաջադրի կամ կորոշի պաշտպանելու։ ՀՀԿ համագործակցությունը ինչպեսին է, ինչ մակարդակի վրա է, խորհրդարանում։ Պարգևաճ Հայաստան կուսակցությունը բացարձակ խնդիր ունի համագործակցության հետ կապված, պատրաստ է համագործակցելու բոլորի հետ այս պայթությամբ, այդպիսի առանձնահատուկ համագործակցություն, որ ասենք Պարգևաճ Հայաստան ու ՀՀԿ կուսակցությունը ինչ որ իրար հետ ակտիվ համագործակցություն, այս պայթությամբ նմանատիպ բան չկա։ Խոսվում է մեկ թեկնածու մասնակցելու մասին։ Ճիշտ ասած չեմ լսել այդ տարբերակը։ Պարոն Գրիգորյան, առաջիկայում ձեր նախկին մրցակից Արմեն Սահակյանը նորից ընտրություններ են, ի՞նչ եք մաղթում իրեն։ Ինչ եք կարծում, այն անգամ ինքը ասում էր, որ վստահություն հաղթելու է, այս անգամ նույն վստահությունն է իր մեջ խոսում, ի՞նչ եք կարծում, ինչից է գալիս իր այդ վստահությունը և կհաղթի ձեր կարծիքով։ Դե այն ժամանակ ինչ եղել է, եղել է, իմ կարծիքով այն անցածը մեկնաբանելու կարիք չկա, իսկ ինչ մնում է Արման Սահակյանին, բնականաբար ես բացարձակ ոչ մի թշնամական խնդիր չունեմ, ոչ մեկի հետ, ոչ մի մրցակցի հետ խնդիր չունեմ, իսկ ինչ մնում է Արման Սահակյանին, ինչ եմ մաղթում, ես ավելի շատ մաղթում եմ ազատ թափանցիկ արտար ընտրություններ, դա է մեզ համար շատ կարևոր, իսկ եթե արտար ընտրությունների արդյունքում Արման Սահակյանը կարողանա հաղթել, բնականաբար մենք որպես Շիրակից ընտրված պատգամավորներ, իմ կարծիքով այսօր մեր թիվ մեկ խնդիրը պետք է լինի համագործակցությունը, այս պարագայում պարտավորենք մենք համագործակցելու մարզպետ, քաղաքապետ, պատգամավորներ, անկախ կուսակցական պատկանելությունից, անկախ մրցակցությունից, թե ով ում հետ է մրցի, այսօր եթե ընդրվում է, եթե գյումրեցին, շիրակցին պետք է ընդրի տվյալ մարտում որպես պատգամավորի, իմ կարծիքով մենք պետք է կարողանանք համագործակցության եզրեր գտնենք ու համագործակցենք իշա մեր քաղաքի, իշա մեր մարզի։ Իսկ ինչ մնում է Արման Սահակյանի կտրվածքով, անցած ընտրությունների ժամանակ Արման Սահակյանը իր նախընտրական ծրագրերով ասել է, խոսել է, որ ինքը շատ բաներ կարող է անել մեր քաղաքի համար, մեր մարզի համար, շատ հնարավորություններ ունի, այս պարագայում եթե հնարավորություն կունենա ընդրվելու, բնականաբար մենք շիրակցիներս, գյումրեցիներս խորապես հետևելու ենք, ուսումնասիրելու ենք, նայելու ենք այդ հնարավորությունը ոնց է օգտագործվելու իշա մեր քաղաքի, մեր մարզի։ Նախկին պատգամավոր ներկայիս Գյումրու քաղաքապետ Սամվել Պալասանյանի հետ ինչ հարաբերություններ ունեք, շատ է խոսում են մասին, որ դուք ինչ-որ խնդիրներ եք ունեցել ինչ քաղաքապետի ընտրությունները, արդյոք կա նման բան։ Նմանած։ Ասում եք, որ դուք իբր չեք պաշտպանել իրեն ընտրությունների ժամանակ, չեք համագործակցել։ Նմանատիպ բան չկա, Պալասանյան Սամվելի հետ նորմալ կուսակցական հարաբերությունների մեջ ենք, ինչ մնում է սատարել չսատարելուն, դա արեստական, արեստածին խոսակցություններ էր, որ շրջանառության մեջ էր դրվել, ես չգիտեմ դա ում էր ծեռնտու, թե ում միջոցով էր այդ ամեն ինչը շրջանառվում, նմանատիպ խնդիր չի եղել, մենք սատարել ենք Սամվել Պալասանյանին, Պարգևաճ Հայաստան կուսակցությունը որոշում է կայացրել սատարելու, բոլորն էլ Պարգևաճ Հայաստան կուսակցության անդամները, խորհուրդները սատարել են պարոն Պալասանյանին, իսկ ինչ մնում է ընտանուր աշխատանքների հետ կապված, բնականաբար մենք որպես պատգամավորներ, նամանավանդ որպես Պարգևաճ Հայաստան կուսակցություն ներգրավող խմբակցության անդամ պատգամավորներ, պատրաստ ենք թիկուն կանգնելու պարոն Պալասանյանին, քանի որ այստեղ ավելի շատ մեր կուսակցության պատվի հարցն է, մենք պայքարել ենք ազգային ժողովի ընտրություններում, բարձր ցայներ ենք հավաքել, դա մեր աշխատանքի շնորհիվ է եղել, դա պատահական չի եղել, այսինքն այստեղ Պարգևաճ Հայաստան կուսակցությունը լուրջ աշխատանք է տարել, որ ժողովուրդը վստահել է մեզ եւ եկել է մեզ մեր օգտին քվեարկել է, դրանով պայմանավորված նաեւ քաղաքապետը, դրանով պայմանավորված այսօր ընդրվել է Գյումրու քաղաքապետ, բնականաբար այստեղ բոլորիս պատասխանատվության խնդիրն է, միայն Պալասանյան Սամվելի խնդիրը չէ, որ Գյումրին Պարգևաճի, այդ խնդիրը բոլորիս խնդիրն է, մենք էլ ամեն ինչ անելու ենք, որպեսզի
ինչ խնդիրներ որ կա քաղաքապետի արչեվ դրված, մենք որպես պատգամավորներ, բնականաբար նաև ազգային ժողովը ներկայացնող, այսօր Պարգևաճ Հայաստան խմբակցությունը 37 պատգամավոր ունեցող խմբակցություն է, այս հարցով իմ կարծիքով Պալասանյան Սամվելը մեծ հնարան ունի։ Նա առաջինը բացրած այն այս պարտքերի մասին։ Դուք եթե լինեիք նրա փոխարեն, ինչ կարելի։ Դե գիտեք ինչ, այսօր քանի ինքն է եւ ինքն է հիմնականում խնդիրներին մոտիկի ծանոթանում, ես այդպես մանրամասը ինֆորմացիա չունեմ, ունեմ այն, ինչ որ ընդանուր գյումրեցիներ, այսինքն այդպես խորապես չեմ ուսումնասիրել, չեմ մտել այդ հարցի մեջ, բայց այն որ խնդիր է, այսօր պարկերի խնդիրը, նաև ինքը որպես նոր քաղաքապետ ընտրված լուրջ փաստի առաջ է կանգնել, դա էլ հասկանում ենք, այս պարագայում յուրաքանչյուր, դա ես կլինեի, դու կլինեիք յուրաքանչյուր ընտրվող քաղաքապետ, լուրջ փաստի առաջ է կանգնել։ Եթե այսօր բյուջեն այդ վիճակում է, եթե 9-րդ ամիսն է, բայց արդեն 12 ամսվա գումարներ ծախսված են, այդ նախատեսված գումարները ծախսված են, բնականաբար այստեղ քաղաքապետը լուրջ խնդիրներ է ունենալու։ Քաղաքի մակրման աշխատանքներ, մնացած աշխատանքներ, այդ ամեն ինչը, եթե ֆինանսներ չունի, քաղաքապետը փաստի առաջ է կանգնում, իսկ թե ես ինչ կանեի այդ առումով,